Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Արմանն ու Բուրաստանը Արմավիրի մարզի մրգաշատ համայնքից են։ Դեռ մանկուց համագյուղացիները անտարբեր չէին մեկը մյուսի նկատմամբ։ Ճիշտ ասած, ոչ թե այնվաղ ոչ թե մտածում էի, սիրում եմ, ուղղակի որպես ասենք ուժեղ տղա ինքը միշտ իմ դուրն եկել է։ Արդեն հասուն տարիքում, երբ Բուրաստանը 19 տարեկան էր, իսկ Արմանը 20, նրանք բոլորին դեմ գնալով որոշեցին ընտանիք կազմել։ Իմ պապան ու իր պապան շատ մոտիկ են, կարելի ասել աղբերներ են եղել, ու որ մեր սիրավեպի մասին իմացան, որ մենք իրար ենք ուզում, չէին կարան նրանք ընդունեն այն պատճառով, որ մենք աղբերներ ենք ելել։ Այսօր արդեն վարձակալական տանը մեծանում են ամուսինների 7 երեխաները։ Շատ համեր աշխենք ու սիրում ենք իրար շատ մեր երեխեքով հանդերձ։ Բոլորին դեմ գնացած զույգի ամենօրյա խնդիրների ու շարունակվող խոչընդոտների մասին այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում դեմ գնալով կիսաբաց լուսամուտներից ներս։ Ոչ մի վարկյան չկասկացեք, չմտածեք, անկախ նրանից, որ դուք անընդհատ սովորեք նրան, որ ձեզ դեմ են եղել, ուզում եք գամ ձեր մեջտեղը նստեմ։ Ես ուզում եմ, որ դուք առաջին հերթին այն ինչ որ մենք տեսել ենք որպես զույգ պինդ, անկախ սոցիալական դժվարություններին, հա, մարդիկ, որ իրար հասկացել են ու իրանք իրականում իրար հասկացել են, եւ կարծես մենք հասարակության մեջ այս տաղավարից առնվազն ուզում ենք ամուր զույգեր ընտանիքներ հենց այս տեսակ տեսնենք։ Մենք հենց դա էլ ուզում ենք ասել, որ այո, եթե մարդիկ իրար սիրում են, դեմ են, դեմ չեն, իրենք պետք է անեն իրենց բանը, մենք դրան ենք տանում։ Այդ թվում նաեւ սխալվեն միասին։ Այո, ես դրա հետ համաձայն եմ։ Որ փախցրեցիք աղջկան։ Բուրաստանը ձեզն է ոնց հասկանում ենք արդեն։ Հիշենք այդ ժամանակահատվածը, ուր տարակ, որտեղ եք սկսել ապրել միասին։ Մենք միասին ապրել ենք սկզբից առանձին վարձով, հետո իմ ծնողների տուն, նորից իմ այլ վարձով ենք ապրում, առայսօր վարձով ենք ապրում։ Արման, այսինքն աշխատում եք, ունեք որոշակի համար, որ կարողացաք ընտանիքի ծանրությունը միանգամից վերցնել։ Դա այդ տարիքում, որով հետո սովորաբար ամուսնությունից հետո 14 տարեկանից աշխատել եմ անասնապահությամբ, միջև առ հիմա էլ անասնապահությամբ եմ զբաղվում։ Գիտեք ինչն է դուր գալիս, որ զույգը որևէ կերպ չի ուզում անդրադառնալ դրան, վերաբերելով սեփական ծնողին որպես սրբություն, ինչպես ընդունված է մեր իրականության մեջ, եւ որևէ վատ բան չասեց, ու ձեր առաջին հատվածի են անընդհատ հարցերը, որոնք դուք ուղում էիք ճիշտ պատասխան գտնելու համար, կարծես թե քին այսան բոլորին տվեց։ Աստորեն, ձեր մայրը այնուամենայնիվ 7 երեխային էլ չի տեսել։ Ես չեմ հասկանում, դա ինչ վիրավորանք եք դուք հասցրել այդ կնոջը, որ իր թոռներին 7-ին, ես չեմ հասկանում ձեր մորը։ Այստեղ վիրավորանքի հարց չի։ Այստեղ ամբողջ խնդիրը նայա, այստեղ չկա վիրավորանք։ Խնդիրը նայա, որ այն գլխից իրենք ինչ-ինչ բաների պատճառով չուզեցին, որ իրենք ամուսնանան, հիմա ամեն ինչ անում են, որ դուրս գա, որ այս երիտասարդներն են սխալ ու վատը։ Ամբողջ խնդիրը ընդամենը դա է, եւ ամեն ինչ են անում դրա համար։ Իսկ իրանք, այո, պարոն Մուրադյանը ասացի նման, մի բառել չեն ասում բրավո, բայց դուք մարդկանց լավ եք, չէ՞ ճանաչում, դուք հասկանում եք ում հետ ոնց է պետք շփվել։ Մի ասեք, բայց գիտեք, չէ՞։ Այսինքն բրավո երիտասարդներին, եւ եթե բոլորս մի փոքր մարդասիրություն ունենանք, նման խնդիրների երբեք չեն կառչվի։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին եւ տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ եւ տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ես եմ շատ երեխա ուզեցել, որտեղ ասենք ես երեխա շատ եմ սիրում ու առանց երեխա ես չեմ պատկերացնում իմ կյանքը։ Բայց դժվարությունները մեկտեղ այդ 7 երեխայի հետ։ Ճիշտ ասած, ես դժվարություն չեմ ազգում երեխաների կողքին։
Այսինքն, տեսեք, բայց նաև մայրը մի կարևոր բան ասեց, հա, իրենք ցանկացած խանութ մտնում են եւ երեխան չկա այնպիսի բան, որ տեսած չլինի։ Սա նշանակում է, որ ընտանիքը անկախ դժվարություններից կենցաղային, այնուամենայնիվ ունի այն ուժը եւ եռանդը, որ կարողանա իր երեխաների համար ապահովել նվազագույնը։ Նվազագույն հնարավոր է իրենց սահմանեն, որտեղ մենք այս տաղաբարում տեսել ենք մարդիկ, ովքեր երկու կամ երեք ունեն, բայց որոնց երեխաները տարական նույնիսկ մակրության պայմաններ չունեն։ Ինձ ես անընդհատ Արմանին եմ նայում եւ տեսնում եմ այն վիճակը, որ ապրումները, որոնք հենց հիմա ունի։ Նա վստահ է իր քայլերի վրա, անկախ նրանից, թե որքան է կարողանում աշխատել, նա պատասխանատվություն կրում է, ճիշտ է, իր երեխաների համար։ Այո։ Ու բոլորս ենք դա տեսնում, բոլորս ենք հասկանում, որ սա այդ տեսակ տղամարդն է, որը դուք էլ անընդհատ խոսում եք լինել, կրել պատասխանատվություն արածի համար։ Ու մեր պայմանները այնքան դժվար է, ասենք չեն կարողանում ենք ոչ մի, ասենք ճիշտ աշխատում ենք, բայց ոչ մի բան չեն կարողանում հասնել։ Այստեղ այն հենց բնակավայրը, որ կարիճներ են լինում լիքը, որը քանի անգամ ասենք երեխուս գլխավերևից ցած անկել, հիմա ես լույսը վառ եմ քնում, որպեսի որ խոսքի ուշադրել եմ այն անկյուններից, այս կարիճները, այս պատի անկյուններից ելնում են խոնավությունից, թե հա պոլերը ասենք բացված են լրիվ, այս բաները գցել ենք այստեղ, որպես որ ինքը ծածկվի, որպես թե կռիս, թե ինչ որ մի բան դուրս չի գա, սա բաց են, այս կոմից, այն կոմից պատուհանները լրիվ կոտրված են, 2-3 անգամ ճիշտ ասած ամուսինս միշտ բերել ենք, գցել ենք ու բացել փակելուց չեն կարող, մենք մեր տունը խոսքի օթա փոխենք, ամեն բացել, ասենք թեթևակի փակում ենք, անցած անգամ ճիշտ երեխաս այդ քնած է, պատուհանը ուժեղ բացվեց, միանգամից հիմա պատուհանները ճիշտ ասած հիմա լրիվ այստեղ շուշա չկա, նայեք, շորը քաշել են, որպես երեխան չմրսի։ Ամենասարը սենյակը է սա, դրա համար են մենք այստեղ ենք քնում, որտեվ այնտեղ արևելի լուսավոր էր, դրա համար այստեղ ենք շատ ցուրտ ալնում, այտես քանդված այնտեղից ուժեղ քամիա գալիս, նո հենա պատերը բաց, չիմ պատալոկը բաց, ասենք հնարավոր չէ, պատուհաններն են լրիվ ճակած են, պատուհանները լրիվ բան են։ Երկու հատ վարկ ունենք մենք, մեկ սառնարանը, մեկ հեռուստացույցը, ճիշտ ասած հեռախոս էլ ունենք երկու հատ, երկու հատ էլ հեռախոս ունենք այնպես վերցրած։ Այս պատկերը տեսնելով առավել ևս կարևորում եմ իմ հիմիկվա հնչեցրած հարցը, վերջապես սա այն դաշտն է, այն տաղավարն է, որտեղից պետք է իլուր աշխարհին մենք պարզենք մեզ համար։ Այն, որ շատ երեխաներ ունենալը, դա հրաշալի է։ Առավել, դուք մայր հերոս եք, կոմունիստների ժամանակ լիք արտոնություններ կունենայիք և մեդալներ կստանայիք։ Ոչ ոք այս տաղավարից չի կարող հնչեցնել, որ շատ երեխաները դա վատ է, լավ է, դա որոշեցինք։ Մամաս ոչ տպում ամեզի, ոչ էլ, մենք խելոք են ունի, ոչ թե չարություն անում ենք, խաղում ենք, վազվզում ենք ու մամային օգնում ենք, մենք իմ մյուս քուրիկին ու ապերիկին են պահում, և որ մամաս չտխրի, ոչ թե չմտածի, ոչ ենք օգնում, մենք օգնում ենք իրան, բայց ինքը ասում ենք ոչ մի արա, մի օգնի, բայց ես ուզում եմ օգնում, որ ինքը չտխրի։ Ես էլ եմ շատ երազում, որ մաման օգնեմ։ Մաման ամեն օր հացասարքում ես։ Պատրաստում։ Պապա շատ տանջվում ու հոգնում։ Հենց գալու ժամը 6-ն է գալում։ Ժամը 6-ին գալում է, հետո մենք մաման օգնում ենք հացանք սարքում, որ մաման է պապան հացորդի, էլի է թա գործի։ Բայց ես չեմ ուզում էտա պապան գործի, այդքան տանջվի։ Ես մեծ անալու եմ, որ պապայրակտեմ, որ շատ չտանջվի։ Մենք էլ, որ մեծնը միլեց են դարնալու, որ քրվեն, սպանեն, մերցնեն այդրա համար, բրնեմ տանեմ։ Եկեք բաց թողեմ վերջին հատվածը ձեր որդու ասացի, Գևորգի, ու ես վերջապես ձեր դեմքին ժպիտ տեսա, երբ որ դուք լսեցիք ձեր երեխաներին։ Այ երբ որ ասում էին, որ իրենք երեխա են սիրում եւ նրանք պատրաստ են այդ երեխաներին ունենալ, սա էր կարծես նշանակում։
մենք որպես նաև իրավաբան, նաև համապատասխան մեր կիսաբաց լուսամուտն հետ համագործակցելով ինչով կարող ենք պատրաստակամ ենք օգնելու։ Ես ինքս կարող եմ իմ գրասենյակի անունից դիմումներ գրելու համապատասխան տարբեր տեսակի մարմիններին եւ սոցիալական աջակցություն ձեր համար ապահովելու համար։ Իրականում շատ տպավորված եմ, հրաշք մանավան տղան Արման, խոսք չկա, այս էս տղա, այս ենց։ Թվում էր, որ ես միշտ նման ընտանիքների համար, չգիտեմ, երևի թե երազողներից եմ, հա, միշտ պատկերացնում եմ մեծ տուն, մեծ այգի ու վազող երեխաներ, այն կոլորիտը, որ ես ուզում եմ մեծ ընտանիք հյուր գնալուց տեսնեմ, ու ես անչափ երջանիկ եմ դառնում, երբ որ իմ համար պատկերացրած կադրերը ես կարողանում եմ իրագործել։ Այսօրվա ձեր քիչ խոսքերը իմ համար այն վստահությունն է, որ դուք այն պարարտ հողնեք, որտեղ կարելի է սերմ դնել։ Եվ ես խնդրում եմ մեր կողքին կանգնել բոլոր նրանք, ովքեր ունեն այդ հնարավորությունը անելու։ Սա իրոք այն ընտանիքն է, որին մենք միասին կարող ենք պարզապես մեկ քայլ առաջ անելու հնարավորություն տանք։ Նրանք դա կընդունեն և կսարքեն մի մեծ ճանապարհ։ Աջակցեք և արձագանքեք, խնդրում եմ։ Երակի w.kisabatslusamutner.com, այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։